Ինչու Տեր Պետրոսյանը անվտանգության հարցերից չի խոսում, իսկ Ալեն Սիմոնյանի լրտեսությունից խոսում է։ Քոչարյանի օրոք զուգարաններում սպանում էին։ Մենք հիմա պետք է մեծ առաջընթաց ժողովրդավարության հաստատման գործում համարենք այն, որ ազգային ժողովի նախագահ թքում է քաղաքացու վրա։ Ես արդեն սկսում եմ մտածել, որ այսպիսի ռեակցիա կարող ատալ միայն այն մարդը կամ այն մարդիկ, որոնք իրենց դավաճանության մասին ինչ-որ բան գիտեն։ Գյադայական քուչի տենց բառապաշարով այն ռազմիրատի մտոլորտը, սա ինչ է նշանակում։ Մենք ասում ենք, ոնց մեր ժողովուրդը մանդատ ա տվել, ինչ կուզենք կանենք, տենց էլ ասում են։ Այդ մանդատը վերցնել ժողովուրդը կարծես չի ուզում։ Սա չոր է, որ տպել է հայ ժողովրդի մարմնին։ Ռուսները մեր կողմից չեն, եվրոպացիները մեր կողմից չեն, որ մենք մենակ ենք մնացել։ Նիկոլ Փաշինյան դեպի ուղղակի պետք է իր գլխին տալ։ Դա ուղիղ այն քաղաքականությունն է, որ բոլորը կիրառում են Փաշինյանի նկատմամբ։ Բոլորը զբաղված են իր գլխին տալով։